Ողջույն, սիրելի ժողովուրդ։ Մենք կանգնած ենք մեզ պարտադրված սահմանի վրա։ Սա հատուկ յուրահատուկ հանրահավաք է։ Սա քաջ մարդկանց հանրահավաք է։ Սա քաջերի հանրահավաք է։ Մենք եկել ենք այստեղ մեր վճռականությունը արտահայտելու։ Սա վճռականության հանրահավաք է։ Մենք եկել ենք ասելու, որ մենք կամք ունենք մեր երկրին տեր կանգնելու համար։ Սա կամքի հանրահավաք է, սովորական հանրահավաք չի։ Մենք կանգնած ենք մեզ պարտադրված սահմանի վրա, և մեզանից աջ և ձախ գտնվում են մինչև ատամները սպառազինված թշնամին։ Իրանց դիրքերը երևում այստեղից։ Մենք ասել ենք, մենք ձեզանից վախեցողը չենք, մենք վճռական ենք, մենք եկել ենք ասելու, որ մենք մեր երկրի տերն ենք։ Մենք եկել ենք ասելու, որ ոչ այն ինչ, որ դուք ուզում եք մեզ պարտադրեք, մենք չենք ընդունելու, մենք ընդվզում ենք դրա դեմ, մենք առոչին չենք հայտարարելու բոլոր այն փաստաթղթերը, որ հակառակ այս ժողովրդի կամքին պետք է ստորագրվի։ Մենք եկել ենք ասելու, որ դուք չեք մարսելու այն ինչ, որ ձերք եք բերել, որտև դուք ուրիշի հողի համար եք կռվում, դուք չեք հաղթելու, հաղթանակը մերն է լինելու, որտև մերը արդարությունը ձերը ուրիշի հողին տիրանալու ձգտումը։ Մենք արդարության համար պայքարող մարդիկ ենք, մենք արդարության դեմ պայքարող մարդիկ ենք, անպայման հաջողությունը մերն է լինելու։ Դուք հաջողություն չեք ունենալու։ Դուք այն ինչ, որ ձեռք եք բերել, դրա համար պարտավորվելու եք անընդհատ մեզ գին վճարել։ Անընդհատ պարտավորվելու եք մեզ գին վճարել։ Մեր երիտասարդությունը, որ այստեղ է, որոնք մեզ թիր են կազմում, չեն աշխատելու այս իրականության հետ, չեն աշխատելու այս պարտության հետ։ Նրանք նոր ազգային ազնագրական պայքար են ծավալելու, նրանք թշնամու ոտքի տեղ այրելու են մեր բռնակրաված հողերը, նրանց ոտքերի տեղ այրվելու է հողը, նրանք անտատ հարվածի թիրախ են դառնալու, նրանք աննակամ են լինելու, ուրիշ ելք չկա, թող ոչ ոք մեզ չվախեցնի թշնամուց։ Ես եղել եմ նաև այն մարդկանցից մեկը, որ 50 թվականից այս ազգային ազնագրական պայքարի մեջ եղել։ Հավատացեք, այն ժամանակ էլ վախկոտներ կային մեր մեջ, բայց քաջերը միշտ ավելի վճռորոշ են, ավելի կամ պարտադրող են, ավելի վիճակ ստեղծող են։ Ես վստահ եմ, որ մեր պայքարը ծավալվելու է, ընդարձակվելու է, մենք հասնելու ենք մեր իրավունքներին, մենք ազատագրելու ենք Արցախի շրջապակումից, մենք ազատագրելու ենք Հադրութն ու Շուշին բռնակրավումից, Շահումյանն ու Գետաշենն ենք ազատագրելու։ Ես դրան հավատում եմ և վստահ եմ, որ մեր երիտասարդությունը այս պայքարի դրոշը վար չի թողնելու, բարձր է պահելու, շարունակելու է, և մենք ունենալու ենք հաջողություն։ Մեր ասածը թշնամուն, դեմ դիմաց կանգնած, այսքան պարզը, այսքան հստակ, այսքան վճռական, որ դուք չեք մարսելու այն ինչ, որ կարծում եք արդեն ձերնը, դրա համար դուք մեզ գին եք վճարելու, և մենք ձեզ պարտավորեցնելու ենք անընդհատ գին վճարեք։
mek mer kërive mer kërive mian mer kërive që jëgjel ta kërive në gjel are mutki israeli kërive në gjel iranit hen are mutki kërive në gjel rusastanit hen men kakama hajt në velenk ajs taraskum men kërvelenk në ev në ranë samar Ես այս առումով մենք ամենաանբարենպաստ պայմանների մեջ ենք հայտնվել։ Դժվար իրավիճակի մեջ ենք հայտնվել։ Ասում են օրհասի ժամանակ եթե մատները բռունցք չեն դառնում, գլուխն են տալիս։ Օրհասը այսօր։ Օրհասը եւ բռունցքվելը պետք։ Բռունցվել առաջին Ադրբեջանի դեմ։ Բռունցվել մեր իրավունքներին տեր կանգնելու համար։ Բռունցվել մեր հողը հետը ստանալու համար, բռունցվել այս խեղճությունից դուրս գալու համար, այս ստորացված վիճակից դուրս գալու համար, բռունցվելը պետք, միասնականություն, մեր ազգին միասնականությունը պետք, գիտեմ հիմա շատերը կասեն, ի՞նչ միասնականություն, եթե այդ միասնականության առանցքը պետք է լինի պետությունը, մի պետություն, որի պետաբնդած նպատակներով, աշխարհայացքով, մշակույթով, ամեն ինչով տարբեր է մեզանից, նա մերը չի, նա հայկական չի, գիտեմ, բայց ինչպես ասում են, հույսը վերջում է մեռնում, իրանք պետք է կարողանան հասկանան, որպեսզի ունենան փրկություն, պետք է վերադառնան ազգային ուղեկից, պետք է օտարի վրա հույս չտնեն, Պետք է ընդունեն մեր ժողովրդի վրա, մեր ժողովրդի միասնականությունը կարողանան կազմակերպել, մեր ժողովրդի ռեսուրսը կարողանան ամբողջությամբ կազմակերպել, ճշնամուն կուրս դեմ տալու համար։ Կանենք, կանենք, չեն արի, մենք առանց իրենց կանենք։ Եվ դա անխուսափելի է, անխուսափելի է, դանակը հասել է ոսկորին, մենք կորցնում ենք ամեն ինչ, այլևս իրավունք չունենք դանդաղելու, այլևս իրավունք չունենք համակերպվելու, այլևս իրավունք չունենք երկու անգամ մտածելու, մենք պարտավոր ենք վիճակը փոխենք, մենք պետք է կաղանանք ազդենք վիճակի վրա, մենք պետք է կացության վրա ազդենք, փոխենք այդ կացությունը, և սա մեջ առաջի հերթին մենք պետք է մեր հույսը կտրենք օտարից, ոչ ոք չի կարող մեր տեղ կռվի, ոչ ոք չի կարող մեր իրավունքները պաշտպանի, սուտ այդ ամբողջը, երբեք դա չի լինելու, մենք պետք է մեր ժողովրդի վրա հիմնվենք, մեր ժողովրդի հնարավորությունները, կարելությունները կազմակերպենք, եւ ունենք մենք այդ հնարավորությունը,